Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը հունվար-ապրիլ ամիսներին աճել է 9.4%-ով։ Ցուցանիշը բավական հավակնոտ է եւ ընդհանուր առմամբ դրական։ Սակայն տնտեսությունում իրական գործընթացների գնահատման տեսանկյունից պետք է լինել շատ ավելի սուսպ։ Պատճառները մի քանիսն են։ Նախ վերլուծենք այն հիմնական գործոնները, որոնք ապահովել են ցուցանիշի նման օրինակ աճ։ Անշուշտ 2021 թվականի նույն ժամանակաշրջանի հետ համեմատության բազային էֆեկտն այստեղ էական դերակատարություն ունի։ Հիշեցնենք, որ նախորդ տարվա նույն ժամանակաշրջանում տնտեսական ակտիվության ցուցանիշի աճը կազմել է ընդամենը 2.6%։ Ընդ որում, հունվար և փետրվար ամիսներն անկումային են, և միայն մարտ և ապրիլ ամիսներին գրանցված աշխուժությունը որոշակի իրավիճակի փոխել։ Սա անշուշտ համեմատության մեջ չէր կարող իր ազդեցությունը չունենալ։ Բայց դրանից բացի ցուցանիշի աճի վրա առավելապես ազդել են առևտրի և ծառայությունների ոլորտում գրանցված աշխուժությունը։ Մասնավորապես 2022 թվականի հունվար-ապրիլին ծառայությունների ոլորտի աճը կազմել է 23.5%, առևտրի շրջանառությունն աճել է 7.8%, իսկ ահա արտաքին առևտրաշրջանառությունը 33.8%։ Այս ցուցանիշները այսպիսի աճը մոտավորապես կանխատեսելի էր և մեծապես պայմանավորված է Հայաստան ժամանած օտարերկրացիների բավական մեծ ներհոսքով։ Իհարկե, սա մեր տնտեսության համար դրական է և, ինչպես տեսնում ենք, նաև արտացոլվում է վիճակագրական տվյալներում։ Սակայն այսպիսի տնտեսական ակտիվության աճը ընդհանուր առմամբ գոնե այս պահին դժվար է անվանել կայուն, և դա պայմանավորված է նույն օտարերկրացիների հետագա վարքագծի հետ կապված բավական մեծ ավելորոշություններով։ Այս պահին մենք դեռ չենք կարող ասել, որ այս հոսքերը մեզ համար կառավարելի են կամ կառավարելիության որոշակի մակարդակի հասնելու համար դեռ վաղ է։ Եվ այս իմաստով, թե ինչ հետագա վարքագից կդրսևորեն, ամենուշությունները բավական բարձր են։ Այն է խնդիրը, որ պետք է ամեն ինչ արվի օտարերկրացիների Հայաստանում մնալու և գործունեություն ծավալելու որոշման վրա դրական անդրադառնալու համար։ Սակայն սա առանձին քննարկման խնդիր է։ Ցանկություն կա ուշադրություն սևեռելու հանգամանքի վրա, որ արտաքին առևտրաշրջանառությունում նշված ժամանակահատվածում առավելապես աճել է ներմուծումը, քան արտահանումը։ Սա եւս որոշակի տնտեսական գործընթացների արտացոլանք է։ Ինչ վերաբերում է գործոնի վրա ներտնտեսական, բացառապես ներտնտեսական ազդեցությունները, ապա այստեղ արժե ուշադրություն դարձնել արդյունաբերական արտադրանքի ծավալների աճին, որը շատ ավելի համեստ է 2.6%։ Փոխարեն առաջացիկ տեմպերով ավելացել են շինարարության ծավալները 9%։ Ցավոք սրտի, բայց առաջացիկ տեմպով աճել է նաև սպառողական գների ինդեքսը։ Այն հունվար-ապրիլին կազմել է 7.4%։ Ուշադրության է արժանի հանգամանքը, որ նշված ժամանակահատվածում ներառված չեն գյուղատնտեսական ոլորտում տեղի ունեցող շարժերը, մասնավորապես գյուղատնտեսական ոլորտի ցուցանիշը։ Հիշեցնենք, որ հունվար-մարտ ամիսներին, այսինքն առաջին երամսյակում, ոլորտն անկումային էր -5.4%, և ապրիլ ամսվա ցուցանիշը ներառելու պարագայում հնարավոր է տնտեսական ակտիվության ցուցանիշի պատկերը էականորեն փոխվի։ Հայաստանյան փոխանակային կետերում դոլարի վերջին շրջանում նկատված անկումները մեդիայի և հանրության շրջանում բազմաթիվ հարցադրումների և գուցե նաև մտահոգությունների առիթ է հանդիսացել։ Նախ հակիրճ եւս մեկ անգամ անդրադառնանք այն հիմնական գործոններին, որոնք ազդել են այս իրավիճակի վրա։ Մասնավորապես առաջին հերթին դա օտարերկրացիների մեծ ներհոսքն էր Հայաստան, որոնք մեծապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի աշխատակիցներ են, ստանում են դոլարային եկամուտներ և այստեղ ապրելու և կենսագործունեություն ապահովելու համար փաստորեն իրենց դոլարը փոխանակում են դրամով։ Արդյունքում շուկայում առաջանում է այնպիսի իրավիճակ, երբ դոլարի առաջարկն ավելանում է, միևնույն ժամանակ դոլարի դրամի նկատմամբ պահանջարկն է մեծանում և շուկայական պարզագույն կանոնների համաձայն դա հանգեցնում է դրամի կայունացմանը։ Մյուս հանգամանքը Հայաստանի արտաքին վճարային համակարգերում դոլարի նկատմամբ պահանջարկի կտրուկ նվազումն էր։ Դա առաջին հերթին պայմանավորված է ռուսական գազի ձեռքբերման դիմաց այլևս ռուբլով վճարելու հանգամանքով և ոչ միայն, նաև առևտրատնտեսական հարաբերություններում և դեպի Ռուսաստան, և դեպի Եվրասիական տնտեսական միություն այսօր ընդհանում են դոլարից հրաժարման ակտիվ գործընթացներ, և դա ևս այդ ողջ պրոցեսում նվազեցնում է դոլարի պահանջարկը մեր տնտեսությունում։ Իհարկե, այս ամենի վրա ազդեցություն է գործել նաև կենտրոնական բանկի կողմից վերաֆինանսավորման տոկոսադրույքի բարձր մակարդակում պահելը։ Սա ինչ վերաբերում է գործոններին, բնականաբար այստեղ առաջանում է նաև սպառողի վարքագծի հետ կապված հարցադրումներ, թե ինչպիսին պիտի լինի։
Ինչպես ցանկացած իրավիճակներում, այսպիսի տատանումների պարագայում ևս առաջին հերթին կարևոր է խուսափել խուճապային տրամադրություններից։ Միևնույն ժամանակ, նման տատանողական տարադրամի փոխանակման բարձր տատանողականության պարագայում մեծ է նաև սպեկուլյացիաների հավանականությունը և այս իմաստով այստեղ վերահսկողության բարձրացումը ևս կարևոր է։ Կազդի արդյոք այս ամենը գների վրա, մասնավորապես պարողական ապրանքների էժանացման տեսքով։ Իհարկե, միջնաժամկետ և երկարաժամկետ կտրվածքով կարելի է սպասել ապրանքների որոշակի էժանացում դոլարի շարունակական նվազման պարագայում կամ առնվազն այս իրավիճակի պահպանման դեպքում։ Այս մասով մենք ունենք բազմաթիվ անորոշություններ։ Մասնավորապես ենթադրելի է, որ կենտրոնական բանկը երկար ժամանակ վերաֆինանսավորման տոկոսադրույքը այսքան բարձր չի կարող պահել։ Եվ մյուս կողմից նույն օտարերկրացիների վարկագծի հետ կապված մենք ունենք անորոշություններ և առաջիկայում չենք կարող հստակ կանխատեսել, թե ինչպիսի վարկագծ կդրսևորեն կամ առնվազն այդ դրա համար անհրաժեշտ ուսումնասիրություններ արված չեն որոշակյություն ունենալու համար։ Եվ հետևաբար այս մասով արդյոք կպահպանվի դոլարն այս մակարդակում և կունենանք հետագա էժանացում, իսկապես այս պահին դժվար է պատասխանել։ Ինչ վերաբերում է մարդկանց կողմից խնայողությունները պահելու հարցադրմանը, դրանք ինչ փոխարժեքով պահել, որը կարծում եք ևս այսօր հանրային դիսկուրսում առկա է այս հարցադրումը, այս մասով կարող ենք ասել, որ նման իրավիճակներում լավագույն լուծումը խնայողությունների դիվերսիֆիկացիան է։ Իհարկե, հավակնությունը, նախապատվությունը հայկական դրամական միավորին պահպանելու պայմանով։